Հայկական ավանդական երաժշտություն։ Սա այն կարևոր հարստությունն է, որը դարեր շարունակ վկայել է հայի ակունքների մասին, բացահայտել նրա հոգևոր նկարագիրը։ Դարերի ընթացքում ժողովրդական անդաստանից հայկական երաժշտությունը աստիճանաբար անցել է գուսանական աշխարհ, ապա նաև եկեղեցական և դասական մշակույթի ասպարես։ Հայկական ազգային երաժշտությունը արդեն հեթանոսական շրջանում ձևավորել է իր ուրույն երաժշտական մտածողությունը, երգերում գովերգելով հեթանոս աստվածներին, մեծարելով հերոսներին ու հաղթանակները, ներկայացնելով հայ մարդուն ծնունդից մինչև մահ։ 301 թվական Հայաստանում քրիստոնեության որպես պետական կրոն հռչակումից հետո հայ ժողովրդի երաժշտական մտածողության հիման վրա սկիզբ է դրվում ազգային եկեղեցական երաժշտության զարգացմանը։ Իսկ գրերի գյուտից հետո բացված հայոց վարդապետարաններում ուսուցանվում է նաև հայկական երգն ու երաժշտությունը։ 5-6 դարեր՝ Մեսրոպ Մաշտոց, Սահակ Պարթև, Հովհաննես Մանդակունի։ Նրանք գրում են առաջին հոգևոր երգերը, հիմնում շարականագրության դպրոցը։ 7-րդ դարում արդեն Բարսեղ Ջոնի Ջանքիրով կազմվում է շարականների առաջին ժողովածու։ Մեկ դար անց Ստեփանոս Սյունեցու օրոք կանոնակարգվում է հայ հոգևոր երաժշտության տեսական ու ստեղծագործական հիմքը կազմող 8 ձայն համակարգը, ինչպես նաև ստեղծվում երաժշտության գրառման հայկական այբուբենը՝ խազագրությունը։ Խազերով պահպանվել են հազարավոր երգեր։ Այսօր Մատենադարանի ձեռագրապահոցում կան 200-ից ավելի շարակնոցներ, տաղարաններ եւ այլն տարբեր մատյաներ, որոնցով ամփոփում են երգերը, մեր միջնադարյան եկեղեցական երգերը, եւ դրանք խազավորված են, այսինքն նոտագրված են։ Մոտ 300-400 տարի առաջ խազերի բանալին կորավ, որովհետեւ արդեն քիչ էին դա կարդացողները, տարբեր պատճառներով, եւ այսօրվա հոգեվոր երաժշտությունը փոխանցվել է մեզ բանավոր։ Բանավոր փոխանցվելով փոփոխության է ենթարկվել, իհարկե։ Դրա համար Կոմիտասը զբաղվում էր երկար տարիներ, որպեսզի գտնի խազերի բանալին, որպեսզի կարդանք մեր հին երգերը, երգենք մաքուր անաղարտ վիճակով։ Երաժշտությունը մշտապես գերակա էր հայ մարդու կյանքում, անկախ պատմական, քաղաքական և մշակութային իրավիճակներից։ Այն ուղեկցել է մեր ժողովրդին և ուրախության և տխրության պահերին, աշխատանքի և կենցաղի բոլոր հանգամանքներում։ 1880-ական թվականներ Մակար Եկմալյան, Քրիստափոր Կարամուրզա, Նիկողայոս Տիգրանյան։ Հայ մշակույթի այս երեխտավորները սկսեցին գրառել ու մշակել հայկական ժողովրդական երգերը։ Ավելի ուշ իր ողջ ստեղծագործական կյանքը այս գործին նվիրաբերեց Կոմիտաս վարդապետը։ Նա առաջինը խորապես ուսումնասիրեց հայ ժողովրդական և հոգևոր երաժշտության առնչությունները։ Հիմնավորելով դրանց ծագման ընդհանրությունը, մասնագիտական աշխարհում Կոմիտասն ապացուցեց, որ այս ժողովուրդն ունի միանգամայն ինքնուրույն երաժշտական մտածողություն, եւ այն նույնական չէ համաշխարհային երաժշտության արևելյան կամ արևմտյան ժառանգությանը։ Կոմիտասն ավելին է, քան պարզապես կոմպոզիտոր կամ երաժիշտ։ Նա կարելի է ասել միջնորդ է երկնքի և երկրի միջև։ Քսաներորդ դար 1921 թվականին ստեղծվեց Երևանի երաժշտական ստուդիան, որը 2 տարի անց դարձավ պետական կոնսերվատորիա։ Այդ տարիներին կոնսերվատորիայում կազմավորվեց հայկական առաջին սիմֆոնիկ նվագախումբը։ 1930 թվականին հիմնադրված ստեղծագործական դասարանի շրջանավարտների գործունեությունը նպաստեց ազգային երաժշտության կարևորագույն բնագավառների զարգացմանը, ազգային արվեստի ոչական սկզբունքների հաստատմանը, բազմաժանր երկերի ստեղծմանն ու հայ երաժշտության համաշխարհային ճանաչմանը։ Առաջին անգամ հայկական ուսումնական հաստատություններում բացվեցին ազգագրական համույթներ։ Հենց այս տարիներին կոնսերվատորիայի ուսանողները Հայաստանի շրջաններում գրառել են ժողովրդական երգեր, ձևավորել երգչախմբեր ու կազմակերպել համերգներ։ Խորհրդային միության փլուզումից հետո կրկին որոշակի միջոցառումներ իրականացվում էին՝ պահպանելու ազգային մշակույթը, երգն ու դիմագիծը։ Սակայն հայկական երաժշտության պահպանման ուղղված ամենամասշտաբային աշխատանքը վերապահվեց 21-րդ դարին։
Ժամանակի օտար արժեքների ներհոսքը զգալիորեն խամրեցրել էր նաև ազգային երաժշտական հիշողությունը, մոռացության գրկում թողել այն, ինչ դերապես հայինն է, հարազատ իր ինքնությանը։ 2014 թվականին հիմնադրվեց և գործի անցավ Մշակութային վերածնունդ հիմնադրամը, որի առաքելությունն է աջակցել հայկական մշակույթի, արվեստի տարբեր ճյուղերի, հայկական ժողովրդական և հոգևոր երաժշտական ժառանգության պահպանմանը, զարգացմանն ու տարածմանը։ 2014 թվականին մեկնարկեց Մշակութային վերածնունդ հիմնադրամի Անդրանիկ նախագիծը, որը անվանվեց Հայկական ազգային երաժշտական գանձարան, և այդ նախագծի շրջանակներում մեր առաքելությունն էր ստեղծել Հայկական ազգային երաժշտության ոսկե ֆոնդը, ինչով որ հարուստ էր մեր մշակույթը։ Անհրաժեշտ էր ուսումնասիրությունից հետո մշակել այն քաղաքականությունը, որի արդյունքում մենք կարողանանք այդ ամբողջական տեղեկատվական միջավայրում հստակ գտնել մեր նախագծի շրջանակներում իրականացված աշխատանքի տեղն ու դերը և հասարակությանը ներկայացնել և մատուցել բուն հայկական ազգային երաժշտությունը։ Պետք էր մի հստակ ռազմավարություն և մենք որոշեցինք բաժանել փուլերի։ Առաջին քայլը իհարկե զուտ գիտահետազոտական էր։ Մեկ հարկի ներքո հավաքվեցին ոլորտի լավագույն մասնագետները։ Ձևավորվեց այն հիմնական մասնագիտական հանձնախումբը, որը պիտի հնարավորինս իմի բերեր մեզ հասած երաժշտական ժառանգությունն ու ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով այն ի պահ դար ներկայի սերնդի։ Այդ երաժշտությունը, այդ երգերը հին ժապավենների, հին բաբինների վրա էին։ Քաջ գիտակցում ենք, որ ժամանակները փոխվում են և այո, պետք է կիրառել որոշակի նորանոր տեխնոլոգիաներ, որպիսի ոչ միայն հասու դարձնել, այլ կարողանալ ճիշտ ձևով պահպանել այն։ Այդ ժամանակ այդ փուլում ենք որոշեցինք այդ նյութերը միայն օգտագործել որպես հիմք, որպեսզի դասակարգենք, ընտրենք, սելեկցիա կատարենք, այնտեղ բազմահազար մեղեդիներ կային և հոգևոր և աշխարհիկ երաժշտության, բայց մեզ պետք էր ոսկե 500-ը։ Պատասխանատու բարդ ու ժամանակատար աշխատանք, բայց գաղափարն այնքան ոգևորող էր ու կարևոր, որ թիմն աշխատում էր մեծագույն եռանդով, իսկ արդյունքն այսօր արդեն իսկ շոշափելի է։ Ծրագրի շրջանակներում հայկական ազգային երաժշտության ոսկե հավաքածուն կազմող ստեղծագործությունների 500-ից ավելի օրինակներ ընդգրկվել են մեկ ձայնադարանում։ Ձայնագրվել են կոմիտասյան չափանիշներով ընտրված 350 ժողովրդական, 100 հոգևոր և 70 գործիքային երաժշտության նմուշներ, ինչպես նաև աշուղական և այլ երգեր։ Կատարվել է հայկական ազգային երաժշտությանը վերաբերող նոտային գրականության հավաքագրում և դասակարգում։ Նեղ ակադեմիական հարթությունից դուրս բերված և համակարգված այս տեսակ աշխատանք պատկերացնում եմ, ինչ իրական հեղաշրջում նա պետք է կատարի և մեդիադաշտում և լայն իմաստով ազգի ինքնագիտակցության և ինքնաճանաչման գործընթացի մեջ։ Ես որպես հատկապես կրթությամբ զբաղվող մարդ ուզում եմ շեշտել, որ նպատակն է, որ սա մտնի կրթական հաստատություններ, դպրոցներ և մենք կարողանանք իսկապես սերունդներին հայեցի կերտել։ Հսկայական աշխատանք է արված, շատ նաև մեծ ազգանվեր գործ է, կարծում եմ, որ հիանալի նշանակություն կունենա նաև աշխարհի առաջ։ Եթե ասեմ հիացած եմ, քիչ է, եթե ասեմ ցնցված է, ելի քիչ է։ Երևի ամենամեծ երախտիկն է շնորհակալությունը մեծ ընկոմիտասին, վարձահատույց չեմ կարող ասել լինելը, որպեսզի հանգիստ ննջի։ Եվ այս ամենը իհարկե շատ կարևոր է մեր ապագա սերունդների սնունդ տալու նրանց հոգևոր մշակութային զարգացման համար։ Մշակութային վերածնունդ հիմնադրամի նախաձեռնությամբ կյանքի է կոչվել նաև Կոմիտաս վարդապետի երազանքը՝ ունենալ արական միաձայն երգչախումբ։ Զարգ արական երգչախմբի կատարմամբ Հայկական ազգային երաժշտական գանձարան նախագծի շրջանակներում մինչ օրս ձայնագրվել ու մատուցվել է 60 հոգևոր երգ, ընդգրկելով հայկական հոգևոր երաժշտությունը 5-րդ դարից մինչև 15-րդ դարը։ Երգեցեք
հրաշարականներում այնպիսի ներքին ռեսուրս կա հարմոնիկ, որ նրանք էս հասած, որ երբ տրոհում ես, ինչը Կոմիտասի մոտ դարվեց, ինքն արդեն գույների մի ամբողջ աշխարհ է։ Ես որքան տեղյակ եմ հոգևոր երկերի այլ մոտեցումով ներկայացնելու խնդիր չի դրվել ծրագրում։ Ընդհակառակը, այնպես ինչպես հասել է մեզ հոգևոր երկը, այդպես հնչեցնելու խնդիր են դրել, ինչը ողջունելի է։ Այս ծրագրի կարևորությունը այն է, որ հնարավորինս հավաքագրվել են այն սկզբնաղբյուրները, որոնք որ հիմք են հանդիսացել հետագա գործընթացների և զարգացումների համար։ Հայկական ազգային երաժշտական գանձարան ծրագրի շրջանակներում ձայնագրվել են Կոմիտասյան չափանիշներով ընտրված 350 ժողովրդական, 100 հոգևոր և 70 գործիքային երաժշտության նմուշներ, ինչպես նաև աշուղական և այլ երգեր։ Հայկական ազգային երաժշտության ոսկե հավաքածուն կազմող ստեղծագործությունների 500-ից ավելի օրինակներ ընդգրկվել են մեկ ձայնադարանում։ Ձայնագրություններ, նոտագրություն, կատարումներ, բարդու ժամանակատար աշխատանք, որ շարունակում է իր շուրջը համախմբել ոլորտի նվիրյալների։ Նախագծի շրջանակներում 100 տարի անց իրականություն դարձավ Կոմիտաս վարդապետի ևս մեկ ծրագիր։ Լույս տեսավ նրա կազմած 1000 խաղ ժողովածու։ 100 ժողովրդական երկ անփոփոխ այս գանձատուփը անվճար հատկացվել է գրադարաններին, ուսումնական և հոգևոր հաստատություններին, Սփյուռքի հայ համայնքներին։ Այն ժամանակ ֆինանսավորում չեղավ, որպեսզի Կոմիտասը հրատարակեր դրանք նոտաներով, և հրատարակվեցին միայն բառերը, երկու հիսնյակ, առաջին 50 երգը և երկրորդ 50 երգը, շատ փոքրիկ այսպես գրքույկներով։ Եվ այսօր մենք հրատարակեցինք այդ շքեղ գիրքը, 100 երգը Կոմիտասի ընտրած նոտաներով, տրանսլիտերացիայով, այսինքն լատինատառն է, որպեսզի եթե օտարը ուզենա կարողանա երգել, բացատրություններով և այլն և այլն։ Մշակութային վերածնունդ հիմնադրամը նախատեսում է եվրոպական նոտագրությամբ հրատարակել նաև հայ եկեղեցու հնագույն ծիսական մատյաններից մեկը՝ ժամագիրքը։ Այն մեր եկեղեցական արարողակարգին և տոներին պատշաճեցված աղոթքների, հոգևոր երգերի, քարոզների հիմնական ժողովածուն է, որը արևմտյան նոտագրությամբ երբևէ չի ներկայացվել։ Այսօր ամբողջությամբ 800 էջ այդ գիրքը պատրաստ է հրատարակության, եվրոպական նոտագրությամբ և հասանելի կլինի արդեն բոլորին, և եկեղեցականներին, և մասնագետներին, և բոլոր երաժիշտներին։ Նաև հրատարակում ենք Եկմալյանի պատարակը, վերահրատարակում ենք, որովհետև դա նույնպես վերահրատարակվել է շատ վաղուց, և գրեթե օրինակներ այլևս գոյություն չունեն, շատ վաղուց չկան։ Մշակութային վերածնունդ հիմնադրամի ջանքերով այս երգերն այսօր ազատվում են մոռացության փոշուց, նոտագրվում, ձայնագրվում և վերաձայնագրվում են։ Հայ ժողովրդական ու եկեղեցական երաժշտությունը տեխնիկապես հասանելի է դառնում բոլորին։ Օրստորե հարստանում է միջազգային չափանիշներին համապատասխան հայկական ժողովրդական և հոգևոր երգերի թվային ձայնադարանը։ Իհարկե շատ կարևոր է ներկայացնել ազգային երաժշտական մշակույթը։ Ես ողջունում եմ ձեր ծավալած գործունեությունը ի նպաստ հայ երաժշտության պահպանման։ Հուսով եմ կշարունակեք և ավելի կզարգացնեք այս նախագիծը։
Իմ կարծիքով դուք ոչ միայն Կոմիտասի երազը իրականություն դարձրեցիք, այլ նաև այն հսկայական ժամանակահատվածի բացը, որ Կոմիտասից հետո մինչև մեր իրականություն եղել էր, այդ բացը ևս լրացրեցիք, թերևս այն երազով, եթե Կոմիտասը լիներ, որ կարող էր պատկերացնել։ Հայկական ազգային երաժշտական գանձարան նախագիծը ամփոփվեց Armenian Music GTM կայքի ստեղծմամբ, որտեղ հասանելի են հավաքված ստեղծագործությունները։ Կայքը մշտապես թարմացվում է։ Այստեղ երկերինքից ներկայացված են համապատասխան գեղանկարներ, որոնք հեղինակել են սկսնակ և մեծանուն նկարիչներ։ Պորտալը քառալեզու է, հայերեն, ռուսերեն, անգլերեն և անպայման արևմտահայերեն։ Ուզում եմ նշել, որ զուգահեռաբար նոտագրման և տրանսլիտերացիայի աշխատանքներ են տարվել, որպեսզի այս երաժշտությունը դառնա հասու օտարերկրակատարողների համար։ Պատասխանատու աշխատանքը ավարտված է։ Այժմ նախագծի արդյունքները հանրությանը մատուցելու փուլն է. ասուլիսներ, քննարկումներ, հանդիպումներ և ներկայացումներ. Սա տեղեկատվական արշավի սկիզբն է։ Սոցիալական հարթակներում ծրագրի հետ կապված բացվեցին բոլոր սոցիալական հարթակներում պաշտոնական աղբյուրներ, կարճ ժամանակահատվածում պաշտոնական աղբյուրների առաջխաղացումը ապահովելու համար ստեղծվեցին պատկերային և բովանդակային տեղեկատվություն։ Տեսպայի դրությամբ Google համակարգում պաշտոնական էջում արդեն 40,000 դիտում են ունեցել և այն, ինչ որ արվել է, բնականաբար պետք է փայփայել, պետք է տարածել, պետք է աշխատանքների ուղությունները ընդլայնել, որպեսզի յուրաքանչյուր տուն, յուրաքանչյուր օջախ, հայ օջախ երաժշտությունը մուտք գործի և դառնա իրենց կենցաղի կարևոր բաղկացուցիչը։ Աշվի առնելով համացանցի զարգացման ու տարածման արագ տեմպը, տեղեկատվական հոսքի արատությունը անդրաժեշտ է մշտապես հետևողական աշխատանք։ Մշակութային վերածնունդ հիմնադրամը հետազոտում է Հայաստանի երաժշտական ոլորտի առանձնահատկություններն ու խնդիրները, մշակելով մեխանիզմներ խնդիրները շտկելու, բացերը լրացնելու համար։ Հայկական ազգային երաժշտական գանձարան ծրագրի շրջանակներում ձայնագրվել են Կոմիտասյան չափանիշներով ընտրված 350 ժողովրդական, 100 հոգևոր և 70 գործիքային երաժշտության նմուշներ, ինչպես նաև աշուղական և այլ երգեր։ Հայկական ազգային երաժշտության ոսկե հավաքածուն կազմող ստեղծագործությունների 500-ից ավելի օրինակներ ընդգրկվել են մեկ ձայնադարանում։ Կրթությունն ու մշակույթը անկախտելի են, հատկապես այն դեպքերում, երբ մշակույթի պահպանումն ու փոխանցումը հիմնված է երիտասարդների վրա։ Ահա թե ինչու նախագծի իրականացրած աշխատանքները ներկայացվեցին այդ դպրոցի սաներին, բազե համահայկական ամենամյա հավաքի մասնակիցներին։ Ինչպես նաև լայնամասշտաբ ծրագիր ներկայացվեց Կոմիտասի թանգարան ինստիտուտում տարբեր երկրներից ժամանած շուրջ 40 հայ երիտասարդներին։ Երբ ծրագիրը մոտենում էր իր ավարտին, մշակութային վերածնունդ հիմնադրամի հիմնադիր նախագահ, ինչպես նաև Հայկական ազգային երաժշտական գանձարան նախագծի մտահաղացման հեղինակը, պարոն Արտուր Ջանիվեկյանը, ևս մեկ մտահաղացմամբ հանդես եկավ, ուրեմն առաջարկեց ստեղծել երաժշտական ձայնարկիչ գանձատուփի տեսքով, որտեղ որ ներբերված կլինի ամբողջ այդ երաժշտական բազան։ Երաժշտական շտեմարան հագեցած ժամանակակից էլեկտրոնային բարձրախոսներով և պատկերային ցուցադրական հարթակով։ Նոյան տապանի տեսք ունեցող ոսկեզոծ գանձատուփում զետեղված են լինելու Հայկական ազգային երաժշտական գանձարան նախագծի շրջանակում ձայնագրված բոլոր ստեղծագործությունները։ Նախատեսվում է գանձատուփը նվիրաբերել Հայաստանի Հանրապետության ազգային և պետական նշանակություն ունեցող կառույցներին, ինչպես նաև աշխարհի տարբեր գիտահետազոտական հասարակական հաստատություններին։ Հայ երաժշտությունը կարծում եմ, որ մի նոր հուսալի պատվանդանի վրա է դրվում։ Այս աստիճան կենտրոնացված աշխատանք է սա, որը պիտի ուզած պահին, ուզած մեկի համար դռները բացի և ասի սա ենք մենք։ Գրիգոր Նարեկացու հեղինակած այս տաղը մինչև այսօր հնչում է սուրբ հարության տոնի։ Դրամատիզմով հարուստ այս չքնաղ ստեղծագործության հիմքում դարձալ ժողովրդական երաժշտությունն է։
Յուրաքանչյուր ազգի ինքնության հիմքում իր մշակութային ժառանգությունն է։ Հազարամյակների պատմություն ունեցող հայ ժողովուրդը մշտապես անպարտելի է եղել սեփական մշակույթով եւ իր հարստության նկատմամբ խնամքով ու հոգացու վերաբերմունքով։ Մշակութային վերածնունդ հիմնադրամը այսօր մեր նախնիների թողած այդ օրինակի հավատարիմ հետևորդներից է։ Այսօր նորից հնչելու է մեր ազգային երաժշտությունը։